Ըստ վիճակագրության Հայաստանում գերակշռում են խառը եւ աղջիկ եւ տղա ունեցող ընտանիքները։ Նրանց հետևում են միայն արու զավակ կամ զավակներ ունեցող ընտանիքները, իսկ բացառապես դուստրերով ընտանիքները եզրափակում են եռյակը։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետազոտությունը փաստում է, Հայաստանում ապրողների 65%-ը նախընտրում է արու զավակ ունենալ։ Որդի ունենալու հիմնական փաստարկները հետևյալն են. Որդին է շարունակում հոր գերդաստանը, աղջիկը գնացող է, ամուսնանալու է եւ հեռանալու հայրական տնից։ Տղան կարող է ֆինանսապես ապահովվել ծնողներից։ Դե ստացվելա, ես իմ չգիտեմ, չեմ որոշել, շատը քիչ է։ Ունեցանք, պայքարեցինք աղջիկ համար, աղջիկ չունեցանք։ Ում ասում էի 6-րդն եմ ունենում, զարմանում էի։ 5-ը տուն եք, էլ ի՞նչ կան, էլ։ Չէ, աստված տվերա, ու կունենա, չխանգարա։ 5-րդ պախողը, 6-րդն էլ կպաղա։ Տոլը 6-ն էլ, 7-ն էլ, 8-ն էլ կարողան են, էլ։ Մեծանամ, աղբերներս կօգնեմ, գործ կանեմ, մենակ չեմ թող իրանք անեն։ Շատ բաներ կօգնեմ, էլի աղբերներս։ Գործերը հեշտ է վերջանում, ինչ որ գյուղատնտեսության գործերը։ Իրար հետ հեշտ ենք անցկացնում։ Մեկը տարբերություն չկա, առողջ երեխա ծնվի, ինչ կծնվի, թա ծնվի։ Երեխան առողջ լինի, ծնողի համար կարևորություն է դա։ Մեկը մեր համար, որ առողջ երեխա ունենանք, մեր համար շատ մեծ բան, փառք պատիվ։ Մեր մոտ ամեն ինչ բոլորը հավասար է։ Որս ինչ ասնի, ընտանիքի մեջ անում ենք։ Երեխեքը բաղջի գործը շատ ժամանակ տանեջն էլ կօգնեն, տունը որն են, ամեն ինչն էլ կօգնեն։ Ամեն ինչն էլ անում են երեխեքը։ Տարբերություն չկա։ Մենակ մեզ վրա չի մնում կամ մայրիկի վրա չի մնում, բոլոր ամեն ինչն էլ ինչ որ պետք է անում են։ Օգնում ենք, չենք թողի մենակ, մամային էլ պապային էլ ինչով կարողանում ենք օգնում ենք։ Շատ գործեր իրանք են անում, իմ մեծերը, ինչ են թողում, շատ գործ անում։ Շատ մեծ հոգով հարուստ ենք, ընտանիքով հարուստ ենք, երեխեքով հարուստ ենք, մնացածն էլ պետք է աշխատենք, ապրենք, չենք դժգում։ Հետաքրքիրն է նա, որ երեխու սեռի տարբերություն ծնողը երբեք պետք չտանա։ Հավասարությունը ընկերների մեջ, հարևանության մեջ, ընտանիքի մեջ, ճիշտ է, միշտ էլ նույն տվեն ենք, բայց դեք բաներ կան, որ պետք է մեկը մյուսին սովորցնեն էլ։ Շատ լավ կլինի, որ քույրիկ ունենամ, ես քույրիկ շատ եմ սիրում։ Քույրիկ կլինի, լավ կլինի։ Քույրիկ կարոտ կա, արդիք էլի շատ եմ սիրում, որ ունենամ դրա համար։ Առաջնի դեպքումը տենց կոնկրետ չէինք մտածում տղա լինի, թե աղջիկ, ոնց մտածում ենք, որ մեկը լինի, որ սեռին որ լինի, շատ, շատ ուրախացանք, նշել, որ աղջիկ ծնվավ, ինչ-որ բան փոխվեց մեր մոտ, իսկ երկրորդի դեպքում, եթե անկեղծ լինեմ, սենց ամեն ձևով սպասում ենք, որ պետք է անպայման լիներ տղա, ու որ տղա չեղավ, աղջիկ եղավ, երկրորդը, մի ձևով ոնց որ նեղվեցինք, եթե անկեղծ ասեմ։ Բայց անցավ շատ կարճ ժամանակ, ոչ թե երկար, ես հասկացա, որ չէ, շատ լավ է, որ երկրորդն էլ աղջիկ, ուրախացանք մենք այդ երեխայով շատ-շատ, ու ասացինք, ինչ լավ, լավ չէ լինի, որ դու տղա լիներ քո տեղը։ Արդեն պտտվի Էմիլիա,
Առաջնեկը, որ ծնվեց, որ իմացանք աղջիկը, նու անունների ցանկով ընտրեցինք Միլենա, որը նշանակում է նոր բարեկամքուշ, հետո երկրորդին, որ մտածում էինք տղայա, մտածում էինք, որ տղա լինի, Էմիլ կդնենք անունը, բայց քանի որ աղջիկ ծնվեց Էմիլիա, այդ նկատառումով Էմիլիա դրեցինք անունը։ Ոնակ փոքր Էմիլիան, որը ձեր մտածումը շատ է ինքը տղայա, տղայա, նոսկինես բանը, որ կարող է աղջիկը ոնակի համար քան շատ սիրի, բայց ինքը սիրում է։ Ոնակի համար աջակցում է այդ խաղը, որպես իրար հետ խաղան, ոնց որ երբ որ տղա ծնվի, էլ չգիտեմ, ինչ արտասովոր խաղ պիտի խաղան, երբ որ չեն խաղացել Էմիլիայի հետ։ Ինքը չի սիրում, որ ես իար շորեց հոգնում, ասում է, չէ, ես ասի չեմ ասում տոսի հոգնում։ Ուտեր վլոջում ես, մենց փոքր այն շորերը կեր։ Շատերը կան այսօր, որ տարիներով, ասում է, չանք են թափում, չգիտեմ տարբեր հարցեր, բայց չունեն երեխա, այսինքն իրանք եմ ասում ամեն բան կտային, որ աղջիկ լիներ, կապ չունի տղա, թե աղջիկ երեխա լիներ։ Պապայի հետ եք սիրում խաղալ, թե մամային։ Պապայի, պապան, օրինակ մաման ինքը չի ասում, հենց ասում են գայ իշտենք դուրսը խաղանք։ Ասում է, ասում է, չէ, ես տունս զբաղված եմ։ Հենց որ մոկոպային ենք ասում, պապան ասում է, արի իջնենք հեծանիվ քշենք կամ գործնագործ խաղանք։ Որովհետև մաման գործ է անում։ Չունես է, պրոստո ասենք կապ որնա, միշտ ասենք տղեն տղայ ասիրե։ Ույա ժարաններ շարունակի իրա քոմագել եղնի, մինչ աղջիկ էլ էլ ֆինտաս, տունը գմնաս, չորս պատի մեջ մենակ, իսկ տղեն լավ վատ կող կտկելի, տղեն լավնա։ Տղեն էլ լավ, աղջիկն էլ լավ։ Սաղի լավն է, չեմ ասում տեղն ունի, տեղեն իրա տերն ատանեմ, աղջիկն իրա տերն ատանեմ։ Ես օրինակ առաջին աղջիկ էի ուզում, ասենք, որպես մամային օգնող, մամային օգնող ասենք, աղջիկը մի քիչ բան է, էլի ասենք տղուչինը, ազնես տղայիլ կա, որ աղջիկանից ավելի լավ է, բայց դե երկուսից էլ ունենք, երկուսից էլ շատ գոհ ենք։ Լավ էլի, 4 երեխային կամ ինչ է կարող ենք, ամեն ինչ էլ ասենք որ տանը ուզում ենք պահկովոցի խաղանք, ասենք մարդկա, որ երկու հոգի է, չի կարողանում նորմալ խաղալ, բայց 4 հոգին արդեն հետաքրքիր է եղում։ Այսինքն դու ում հետ ես ամենամ շատ մտածում։ Աղբուս։ Ինքը միշտ հետևից գալիս ա ու գնում է։ Ոնտեղ չի կարող մնալ, լացում է, ասում է տուն եմ ուզում գնա։ Ասում եմ մնա, հետո ասում եմ էլի գալու ես, ասում ա չէ, չեմ գալու։ Ես այդպեսին է նորմալ, օգնում եմ, շատ է սիրում։ Պապային էլ եմ օգնում, մամային էլ։ Տները հավաքի, կամ որ սեղանը գցած առնում, ամանները տանում եմ, ինքը լվանում ա մեր մեկ, եթե տաթևը դպրոցն առնում, ես պապայի հետ գնում էի, դաշտերը գործ էի անում, իրա հետ, ընդեղ ծառ էի ջրում ես վերով, ինքը արդեն տենում էր, կամ է որ ծառն էր ամանների անում, հավաքել ու չէլ իրան օգնում էի, հավաքում էինք հում, կարայլով, ձև բան է։ Առաջ ես մտածել եմ, հա, պետք է տղեն սովորի, իսկ աղջիկը ասենք գնաց, ամուսնացավ, հետո էլ մտածում ասեմ լավ, գնաց նախոր ինձ դեպիլ չի մեզանալու, նա էլ պետք է խելք ունենա իր երեխեքին, թե կուզի առարգեն դպրոցի սովորացնի, ու գցել բռնել եմ, չէ, երկուսն էլ ճիշտ է, երկուսն էլ ասենք ուսում ա, տեսիմ ինչ առար կարող ենք սովորի այդ գծով, կարելի է մինչև վերջ հասցրած, լավ չունի դեղ տղա կամ աղջիկ։
Հո պրոբլեմ չի սովորել, արդեն իրա ձեռնա, եթե ինքուզի ինչ որ մի բան սովորի, ծնողը չի կարա ասի, չէ, չպետք է սովորես, պետք է ուժերից դու զգաս, որ կանաս երեխու սովորացնես։ Եթե ցանկություն ունի, եթե չէ, արդեն այդ իրա գործն է։ Հայաստանում շարունակում է օրակարգային խնդիր հանդիսանալ պտղի խտրական ընտրության պատճառով հղիության արհեստական ընդհատումը, իր ժողովրդագրական, սոցիալական և մշակութային հետևանքներով։ Մեր երկրի որոշ մարզերում 100 աղջիկ դիմաց 124 տղա է ծնվում, այնինչ աշխարհում ընդունված նորման 100 աղջիկ 105 տղան է։ Հետազոտությունները փաստում են, Հայաստանում տարեկան 1400 աղջիկ չի ծնվում սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների պատճառով։ Եթե հղիության ընդհատումները նույն պարբերականությամբ շարունակվեն, ապա մինչև 2060 թվականը Հայաստանը կկորցնի մոտ 93000 աղջիկ,